Ինչոր բանը կատարվում, նույն ձայներն եմ ամներտսում, չոր հայրենա, հայրենչ, հին հայրենա, տաս, մարդ, հազարապետ, սենց չեմ դիմանում էլ։ Ենք պրոբլեմն ենք։ Սա շատ հին և դաժան անեցք է։ Հարավոն ՍԵՏ առաջին թագավորության օրոք հայ երիտասարդ հազարապետը, ըստ եգիպտացիների Իմհոթեփը, ով հանգուցյալ աշխարհի քրմապետն էր, սիրահարվում է Անոքսամունին, Հարավոնի կնոջը։ Ոչ մի այլ տղամարդ իրավունք չուներ դիպչել թագուհուն։ Իմհոթեփ, այսն Եվ իր սիրո համար հազարապետը դատապարտվեց կենդանի մումիֆիկացման, որը բոլոր հին նզովներից ամենադաժանն է։ Նա պետք է կենդանի զմրսվեր սարկոֆագում մի ամբողջ հավերժություն, զուրկ մահվան հնարավորությունից։ Ըստ մատենագրերի, հոգին կանդարտվեր, երբ իր 10 հայրենակիցներ իր հայրենիքի ջուրը խառնեն Եգիպտոսի ջրերին այնտեղ, ուր անհնար է ջուրը բաժանել։ Հազարապետի հոգին պետք է ազատել, սա է Դավիթի տեսիքների իմաստը։ Ասվում է այնտեղ, ուր ջուրը անհնար է բաժանել, իսկ ջուրը անհնար է բաժանել միայն ծովում։ Հայրենիքի ջուրը պետք է խառնվի Եգիպտոսի ջրերին 10 մետր խոյության վրա։ Եվ ծեսը կարող է իրականացնել միայն հայը։ Սա կվերացնի հազարապետի վրա դրված անեծքը։ 10 հայ, 10 մետր խորություն և ջուր հայրենիքից։ Հիմա լավ ես արդեն։ Ինչո՞ւ քունս դզվել է։ Ես գիշեր տեսել ես իրա։ Ես գիշեր բասեն։ Ձայներ չկար, բայց տեսնել ենք։ Հա, ասեց։ Ներեգություն խնդրեց։ Ասեց, всё։ Ես նոր իմացա այն, ովքեր են արդեն։ Ամեն հաղթական բառը չբարեն։ This is TJ, dedicating the song to Lead Belly. Shake,
no, that's no lie. Bam-a-lam, she's so rock steady. Yeah. Bam-a-lam, she's all